Եկար բալես։ Հա, մամ։ Արի, արի գանձես։ Բա ինչ ա եղել։ Մեր Հասոյի աղջիկն ա եկել Ռուսաստանից։ Իրար տարիքի եք, մի հատ էլ արի ծանոթացնեմ։ Մի հատ դու ամեն ինչ կանես, որ ինքը բան էլ իրար հետ կասես, որ դες սովոր է, ամեն ինչ արի։ Մամ, դու էլ արի ներս։ Եկա, բալես։ Էս ինչ ա։ Էս հետո կասեմ, քելել։ Մամ, էս ինչի համար ա։ Էս Հասոն պրոստ իր հայատը սիրուն զարդարել ա, ոչ ուշադրություն մի դարձրու։ Մամ, էս հարսին հանելու համար դեկորացիա է։ Շփվակ, ոնց նա։ Մամ, ես այդ աղջկա հետ ընդհանուր ոչ մի կապ չունեմ։ Դե դու չգիտես է, դուք ընդհանուր լիքը բան ունեք, ինքը աղջիկա, դու տղա, всё, всё, հերիք ա։ Լավ էլի։ Հերիք ա այդքանը, գնացի։ Բալես, ամոթ ա, մի հատ թեթև ամուսնացի Մամ, ի՞նչն ա ամոթ։ Վայ, Moonlight-ի երեխեքը, գիտես չէ, Moonlight-ի վեց երեխեքը եկել են, այսքան է սարքել են, լք համինն այ, չէ, ամոթ ա, քել մի հատ արագի մեջ պսակվի, հարսին հանենք, հետո ինչ ուզում ես արա, արի։ Քրիստինե, արի։ Մամ։ Թող արի հանգիստ տեղից նստի, գալիս են երաժիշտները։ Ես մի հատ Moonlight-ի վեց երեխեքին զանգեմ, թոռանս կնունքի համար բան, այդ ամեն սիրուն դեկորացիան կար։ Մամ, ձեռ ես առնում։ Չէ, չէ, իրանք ամեն ինչ անում են, նշանդրեքի, ամեն ինչի դեկորացիա անում են։ Մի հատ զանգեմ, դուք մի հատ արագ պսակվեք։ Ալո։